Վերջապես, գիտես չէ, ամաչում էի հյուրիներիս հետ քեզ ծանոթացնեի։ Լուրջ ամաչում էիր։ Երևի սկսենք կոշիկներից։ Անպայման սենց վեղ լսի, ես քուրդ եմ կարամ ասեմ, շուշուտ լողացի էլի։ Լավ չես, ես ամեն օր լողանում եմ։ Օճառով։ Տարի ջինսեր նայենք, ես խնդրում եմ, դու այս ջինսը որտեղից ես առել։ Դու հասկանում ես, սրա համար դատ կարա հասնի ինչ, մինիմում 10 տարի կարա նստացնեն սրա։ Աստված, նեղություն, են տակնել вообще քցնել ես տվե մամային։ Սենց սիրուն կոշիկներ էլ արժի վերցնել, սրանք որակով են, հոտ չի գալի ոտերից։ Իմինից հոտ չէր էլ գալիս։ Դու քովիդից հետո մի քիչ հոտառությունդ բան ես արել, չէ՞, երևի ինքը։ Նայ, սրանք նորմալ հաստ կուրտկեք են, այդ որ դու 10 հատ նույնից ունես, այս դուդի ես, հենց բարակ, դրանցից չի, էսի հաստ, ձմեռվա նորմալ, որ հագնես կլասիկ ընտիր սենց շալվարներ կան, լսիկ, մինչև 50% զեղչ ա բլեքում։ Արի զանգեմ մամային, թող մի հատ գարդերոբդ վառի, մենք քեզ լրիվ տեսականին թարմացնենք մի հատ, էլի, քեզ նորմալ վերխեր մի քանի կտոր առնենք։ Աստված, մարդու վիդ եկավ վրեդ։ Լավ չես։ Չէ, մի քանի րոպե ծավել արդեն կարան նայեն մարդիկ վրեդ։ Ես քո քուրն եմ, վատ բան չեմ ասի, խնդրում եմ, ֆիքսի էլ ես խանութի տեղը։ Թումանյան 14, հեշտ ա գտնել, կգաս, всё, կողովս քայլի, էլ չեմ ամաչում, քայլի։ Է, ձեռ ես առնում։ Վայ, մոտիկ արի մի համար, արի, ողսի։